ու դրանով պայմանավորված տուրիզմը բերենք նորից Գյումրի։ Այն ինչ որ կորցրեցինք այս տարիների ընթացքում, շատ մեծ դժվարությամբ փորձենք հետ բերել։ Պարոն Մխիթարյան։ Մենք բոլորս խոսում ենք զբոսաշրջության մասին ու ենթակառուցվածքների զարգացման մասին։ Պարոն Մինասյան, դուք տեղյակ եք Գյումրիում հյուրանոցային քանի համար կա, հյուրատնային քանի համար կա, քնելու քանի տեղ կա, մահճակալային քանի տեղ կա, ռեստորաններում քանի նստելու տեղ կա։ Ինձ հետաքրքիր է, դուք ունեք այդ տեղեկատվությունը, տիրապետում եք այդ տեղեկատվությանը, թե չէ։ Հիմա պատասխանեմ։ Հիմա 4 րոպե ունենք քննարկման։ Զբոսաշրջային պիկի ժամանակ բոլորս տեղյակ ենք, որ ձեր նշած հյուրանոցները, հյուրատները բավարար քանակի չեն։ Դրա համար մենք ստեղծելու ենք Գյումրիում համերաշխ մթնոլորտ, ներդրումային լավ միջավայր, որպեսզի մեր ներդրողները հստակ գիտակցեն, որ իրենց գումարները ներդնելով Գյումրիում ապահովված են լինելու բյուրոկրատական քաշքշուկներից, փայ մտնելուց, փաստաթղթային արագ, մի վայրկյան, մի վայրկյան։ Դուք որ խոսում եք, ես չեմ ընդհատում, չի կարելի, անընդհատ եք անում, որը մենք չենք ուզում կասկածենք ձեր Ես այստեղ հարցաքննության չեմ եկել, որ դուք ասում եք փայ մտնել, մեկ փայ մտնելու դեպք կասեք։ Գնա հայտարարություն տուր, կամ կպատասխանեմ քննիչների մոտ։ Հիմի ես չգիտեմ, դու պրոդյուսեր ես, Ընկեր, փայ մտնելու դեպք ասա միայն։ Համայնքի ղեկավարի թեկնածու ես, գողական ես, փաստաբան ես, թե դատախազ։ Փայ մտնելու դեպք ասա միայն։ Գնացեք հայտարարություն տվեք, ես համապատասխան մարմինների դեպքը կասեմ, փայ հայտարարությունները դուք եք անում, ձեր բոլորը գիտեն, տեղյակ են, էլ ուրիշ հեքիաթ չգիտես, կուսակցություն, կուսակցության ղեկավար։ Հերիք է, գյումրեցիներին հետաքրքիր է Գյումրու զարգացման տեսլականը։ Գյումրեցին այսօր հույսը կապում է։ Հայ մտնել, պարոն Ղազարյան, ախր ես ծրագրերի հետ ոչ թե ձեր անիմաստ հայտարարություն է անում։ Ձեր խոսքի հիման վրա թող հաղորդում տվեք, թող գործ հարուցեն, ես էլ գնամ կհարցակնեմ։ Էմի դու մեկ գողական կերտաս, մեկ գործ կուտաս, չեմ հասկանում, լսեցինք։ Պարոն Սումյան, համայնքի ղեկավարի թեկնածու։ Ես ասեմ, պարոն Մխիթարյան, հասկացա, դատախազության քննիչ ես, թե ավագանու Պարոն Մինասյան, որոշվի։ Պարոն, ձեր հարցերը հասկացա։ Ավենի բեմ չէ։ Գնա հայտարարություն տուր, կկանչեն, կկանչեն, դու ես որ սկսես հանցագործության մասին հայտարարություն, մի րոպե, հարգում ենք մնացածին։ Պարոն Սումյան, խնդրեմ։ Ուրեմն ես ասեմ, յուրաքանչյուր քննարկման մեջ առաջ քաշվեց, որ գումար չկա, դրսից բերենք, պարոն Գրիգորյանը ասեց, ինչի դրսից, թող բյուջեն տա, վաղն էլ ասելու են բյուջեում չկա, բոլորս գալիս ենք, գումար կա, ընդունենք, հա, լիքը գումար։